Ազգային ժողովի հարգարժան ղեկավարություն, արգելի գործընկերներ, նախագծերի սույն փաթեթով առաջարկվող փոփոխությունների եւ լրացումների նպատակն է ապահովել գործերի դատական քննության արդյունավետ իրականացումը, դրանց մասնակիցների իրավունքների օրինական շահերի պաշտաճ իրացումը, գործերի ողջամիտ ժամանակներում քննելու եւ լուծելու պահանջի ապահովումը, դատարանների բնականոն գործունեության ապահովման ինստիտուցիոնալ երաշխիքների ամրապնդումը եւ Հայաստանի Հանրապետության մասնակցության միջազգային պայմանագրերի հիման վրա ստեղծված միջազգային դատական ազդանշանների մասնավորապես մարդու իրավունքների եվրոպական դատարանի եւ Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարանի դատական ակտերով արձանագրված մարդու հիմնական իրավունքների եւ ազատությունների հաղթումների հետևանքների վերացում ու այդ հաղթումների զոհերի իրավունքների վերականգնումը։ Ըստ այդմ նախագծի փաթեթով առաջարկող հիմնական փոփոխությունների լրացումները հանգում են հետևյալին։ Անվարդյան ներողություն, մեկ վարկյանում ընդհատեմ, հարգելի պատգամավորներ, դահլիճում խնդրում եմ պահպանեք լռություն։ Որպես դատական սանկցիայի առանձին տեսակ նախատեսել իրավունքի իրականացման սահմանափակումը, որ առաջարկվում է դատարանի կողմից կիրառելի դարձնել այն դեպքերում, երբ դատավարության մասնակիցը իր դատավարական իրավունքներից օգտվելիս պարբերաբար չարաշահում է դրանք, վտանգելով դատավարության մյուս մասնակիցների իրավունքների պաշտպանության երաշխավորումն ու արդարադատության շահերի ապահովումը։ Նախագծերի փաթեթով առաջարկվում է բարձրագույն դատական խորհրդին այսուհետ օժտել դատարանների բնականոն գործունեության ապահովելու լիազորություն նախատեսելով, որ վերջինս իրականացման ուղղությամբ բարձրագույն դատական խորհուրդը իրավունք ունենա ընդունելու նորմատիվ իրավական ակտեր։ Այս լիազորության անհրաժեշտությունը կայանում է նրանում, որ բարձրագույն դատական խորհուրդը իր սահմանադրությամբ, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրքով նախատեսված լիազորությունների իրականացման ընթացքում, որոնք ապացուցեն օրինակ դատարանների ծանրաբեռնվածության, աշխատանքի արդյունավետ կազմակերպման, դատական պրակտիկայի կայունության ապահովման, ինչպես նաև գործերի առաք քննության եւ լուծման ապահովման համար մարդու իրավունքների եւ ազատությունների օրինական շահերի, պետության եւ իրավաբանական անձանց իրավունքների եւ օրինական շահերի պաշտպանության հետ երբեմն կարիք է ունենում հրատապ կարգավորում տալ առանձին հարցերին, ապահովել այդ խնդիրների լուծման ինստիտուցիոնալ դատարանակազմական մեխանիզմների արդյունավետությունը։ Այդ գործառույթների իրականացման համար բարձրագույն դատական խորհրդին առաջարկում է օժտել նաեւ նորմատիվ իրավական ակտեր ընդունելու լիազորությամբ։ Նախագծի ընդունման դեպքում դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու համար Հայաստանի Հանրապետության արտարադատության նախարարից եւ ընդհանուր դատավորների ընդհանուր ժողովի էթիկա եւ կարգապահական հարցերի հանձնաժողովից բացի բարձրագույն դատական խորհրդին դիմելու իրավունք ունենան նաեւ ֆիզիկական եւ իրավաբանական անձինք իրենց մասնակցությամբ կոնկրետ գործերով, եթե երևույթ առկա է էական կարգապահական խախտման որոշակի հիմք եւ պահպանված են սահմանված ժամկետները։ Այս դեպքում քաղաքացու կամ իրավաբանական անձի դիմումը ինքնին առիթ է լինելու հարցը բարձրագույն դատական խորհրդի կողմից քննելու համար։ Առաջարկում է բարձրագույն դատական խորհրդին լիազորություն վերապահել առանձնակի բարդություն ունեցող քրեական գործերի քննության արդյունավետությունը եւ դատավարության մասնակիցների իրավունքների եւ օրինական շահերի պահպանումը ապահովելու նպատակով եւ ելնելով արդարադատության շահերից տվյալ դատարանի կազմից ընտրել այդ գործերի քննության համար վիճակահանության մասնակից դատավորների համապատասխան մասնագիտացումը կամ ենթամասնագիտակցում ունեցող այն դատավորների թվից, հաշվի առնելով վերջիններիս կողմից նախկինում նմանատիպ գործեր քննած լինելու հանգամանքը եւ այդ ընթացքում դատական նիստի բնական ընթացք ապահովելու դրսևորված հմտությունները։ Ըստ այս առաջարկի բարձրագույն դատական խորհուրդ ընտրելու է նշված չափորոշիչներին համապատասխանող 3 դատավորների ու միջև տվյալ առանձնակի բարդության ներկայացող գործերի բաշխելու եւ դրանց ներկայությամբ իրականացվող վիճակի գանձությամբ